Ապահա տարածքում ըստ պաշտոնական վիճակագրության կորոնավիրուսով հիվանդների թվով առաջին հորիզոնականում Ռուսաստանն է։ Այսօրվա տվյալով երկրում վարակված է 658 մարդ։ Փորձագետներից շատերը, սակայն, համոզված են 144 միլիոն բնակիչ ունեցող երկրում հիվանդության դեպքերը շատ ավելի են։ Մասնագետները կասկածի տեղիք տվող մի քանի փաստ են մատնանշում։ Նախ մինչև վերջերս ստուգումն իրականացվում էր տեղական արտադրության թեստերով, որոնք մշակվել էին Նովոսիբիրսկում գործող լաբորատորիան ներից մեկում, վեկտորում։ Ռուսգիտնականներին միավորող կայքերից մեկը օրերս գրել էր. Այդ լաբորատորիայի թեստերը զգայուն չեն և հիվանդության առկայությունն արձանագրում են միայն այն դեպքում, երբ վիրուսը հասնում է որոշակի սահմանագծի։ Հնարավոր է, վեկտորի թեստերը ցույց են տալիս այսբերգի միայն վերին շերտը, արդյունքում պաշտոնական վիճակագրությունը իրական պատկերը չի արտացոլում, գրել էին ռուսգիտնականները։ Բնակության թվով երկրորդ ամենամեծ երկրում Ուկրաինայում այսօր կորոնավիրուսից մահվան 4-րդ դեպքն է արձանագրվել, վարակված է 113 մարդ։ Տեղի մասնագետների կանխատեսումներով առաջիկա օրին այս թիվը կարող է ավելանալ։ Պայքարին նախապատրաստվելու համար անցած շաբաթ նախագահ Զելենսկին հանդիպման էր հրավիրել ուկրաինացի օլիգարխներին և հորդորել պետությանը գումար, բժշկական սարքավորումներ և դեղամիջոցներ նվիրաբերել։ Այսօր էլ պաշտպանության նախարարությունն է մոբիլիզացիայի կոչով դիմել պահեստազորում գտնվող զինվորականներին, բժշկական ոլորտում փորձառություն ունեցող կամավորներին և ուսանողներին։ «Պետությունը ձեր կարիքն ունի, մեզ կարող է պետ գալ», յուրաքանչյուրի ներդրումը հայտարարել է պաշտպանական գերատեսչությունը։ Անցած շաբաթվանից մայրաքաղաք Կիևում, ինչպես նաև մի շարք շրջաններում արտակարգ դրություն է։ Հասարակական տրանսպորտը գործում է միայն հատուկ խմբերի՝ բժշկական անձնակազմի, փրկարարների, ոստիկանների և խանութների աշխատակիցների համար։ Դա ничего страшного. А вот этот психоз, он… Белорусский ՆԽԳՀ որոշել է կորոնավիրուսի դեմ առանձնահատուկ ռազմավարություն որդեգրել, ուղակի ոչինչ չանել։ Երկրում բաց են բոլոր դպրոցներն ու հասարակական օբյեկտները, մարզական խաղերը շարունակվում են։ Ավելին, Բելարուսը որևէ երկրի հետ մինչ օրս տրանսպորտային հաղորդակցությունը չի դադարեցրել։ Սա հավասարազոր է հանցագործության, օրերս հայտարարել էին ընդդիմադիր գործիչները։ Ավելի քան 17,000 բելարուսցիներ էլ ստորագրահավաքով դիմել էին ՆԽԳՀ-ին գոնե դպրոցները փակելու խնդրանքով։ Լուկաշենկոն, սակայն, անդրդվելի է։ Ես ասել եմ ու կասեմ, որ սա ψիխոզ է, հայտարարել է նա կառավարության նիստի ժամանակ հավելելով։ Քաղաքակիրթ աշխարհն ուղակի խելքը թռցրել է։ Цивилизованный мир нашей планеты вообще с ума сошёл. Ավելի վաղ Լուկաշենկոն կորոնավիրուսից պաշտպանվելու և հիվանդությանը հաղթելու իր առանձնահատուկ դեղատոմսներ առաջարկել, տրակտոր քշելուց մինչև 4 սաունա։ Сегодня сходите в сауну сухую. Եվրասիական միության անդամ մյուս երկրում Ղրղստանում մի շարք շրջաններում այսօրվանից պարետային ժամ է մտցված։ Երեկոյան 8-ից մինչև առավոտյան 7-ը խստի վարկելվում է տանից դուրս գալ։ Կարգազանցները կարող են ոչ միայն վարչական տուգանքի ենթարկվել ու ազատազրկվել, այլև սեփականությունից, խանութից ու բիզնեսից զրկվել։ Թուրքմենստանում երկրի մի մասից մյուսը հասնելու համար պարտավոր ես բժշկից թուղթ ներկայացնել և հավաստել, որ վարակված չես։ Դրա համար անհրաժեշտ է արյուն հանձնել, թոքերի ռենտգեն անցնել և ջերմաչափում անել։ Ընդ որում ծառայությունն անվճար չէ, քաղաքացիները պարտավոր են մոտ $10 վճարել։ Սա պաշտոնական սակագինն է, իրականում, սակայն, բազմաթիվ են հաղորդումները, որ հիվանդանոցների և պոլիկլինիկաների մոտ գոյացած հերթերում ոմանք ստիպված են լինում կաշառք տալ տեղեկանքն արագ ստանալու համար։ Ադրբեջանում իրավապաշտպանների խոսքով Ալիևի վարչակազմը կորոնավիրուսի դեմ պայքարն օգտագործում է ընդդիմախոսներին լրացնելու համար։ Օրեր առաջ մասնավորապես ՆԽԳՀ Ալիևը սպառնացել էր այսուհետ երկրում բոլորովին այլ կանոններ են գործելու։ Մենք չենք կարող թույլ տալ, որ հակաադրբեջանական ուժերը, ազգի դավաճանները, 5-րդ շարասյունը, որն իրեն ընդդիմություն է կոչում, օգտվելով այս իրավիճակից սադրանքների դիմի, նրանց մեկուսացնելը դառնում է պատմական անհրաժեշտություն, զգուշացրել էր Ալիևը ելույթ ունենալով հեռուստատեսությամբ։ Օրեր անց այսօր արդեն 3 ընդդիմադիր հայտնվել է ճաղերի ետևում, ինչպես իրավապաշտպաններն են պնդում կեղծ մեղադրանքներով։ Բաքուն պարտավոր է անհապաղ ազատ արձակել նրանց, այսօր հայտարարել է միջազգային հեղինակավոր կազմակերպություններից մեկը, Human Rights Watch-ը, կոչ անելով Ալիևին ընդդիմությանը ճնշելու փոխարեն ուժերը կենտրոնացնել առողջապահական խնդիրների վրա։
Արևան Վրաստանում ընդհանուր առմամբ արձանագրվել է հիվանդացության ավելի քան 7 տասնյակ դեպք։ Ավելի մտահոգիչ է իրավիճակը երկրի հարավում, հիմնականում ադրբեջանցիներով բնակեցված Մարնեուլի և Բոլնիսի շրջաններում։ Օրերս այստեղ նոր վիրուս նախտորոշվել է 2 կանանց մոտ, որոնցից մեկը մասնակցել է բազմամարդ հոգեհանգստի, մյուսը աշխատել է հանրախանութում և օրեր շարունակ սպասարկել բազմաթիվ հաճախորդների։ Մի քանի օր է Հայաստանի հետ սահմանակից այդ շրջաններում կարանտին է հայտարարված։ Վրաստանի կառավարությունը, սակայն, չի բացառում, որ առաջիկայում խստագույն այդ սահմանապակումները կարող են մտցվել նաև երկրի մյուս շրջաններում։